Հաղորդման հովանավորներ Արման Կոնյակ, A2Z Dental, Maya Էլեկտրոնային Սիգարետներ, Garden Flowers, Նայրի Ռեստորան Meat & Deli, Milano Luxury Clothing. Բարի երեկո, սիրելի կոլեգաներ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Բարի երեկո, սիրելի հեռուստաեթերներ։ Բարի երեկո։ Ես նույնիսկ ասեի բարի կեսգիշեր, քանի որ ոչ միայն կեսգիշեր է, այլև Կիրակի, ավելի մանրամասն է, փետրվարի 10-ն է այսօր, կամ ըստ հին հայկական տոմարի 4505 թվականի Մեհեկի ամսվա, այս ամսվանը, եթե հիշում եք, 3 կարելի շատ դուր եկավ, Մարկար օրն է։ Շատ սիրուն է։ Մարկար արամն է այսօր Մարկարն։ Շատ սիրուն է։ Մարկարը շատ դուրս եկավ։ Շարունակեք։ Իսկ արամը 3 ինչով։ Դա արամը տենց ինձ արամները շատ հաճախ դուր չեն գալի, մարկարները ավելի մոտիկ է։ Մարկարամոլ, Մարկարամոլ, այո։ Դու հակում ունի հատուկ նա մարկար։ Այո, մարկարների եւ հակարամային դրամատրություն ունի։ Ոնց էս, ինչ կա, ինչ չկա։ Դե առանձնապես երեք անձամբ Շալապինի իր հանդիպել այսօր։ Այսօր ծննդյան տարեդարձեր կարող եմ շնորհավորել, դե ավելի եթե մասնավորեցնեմ, Բարիս Պաստերնակի ծննդյան օրն է փետրվարի 10-ը, ծնվել 1890 թվականին, եւ Բերտոլդ Բրեխտի, երկուսին էլ, այո, շատ երկու մեծագույն արվեստագետ։ Բրեխտը 1898 երկուսն էլ ինչ որ առումով հեղափոխություն են արել այն բնակավարներում, որտեղ, այո, որտեղ ստեղծավորում, որ ստեղծագործել են, որում որ արարել են, եւ երկուսն էլ այսպես բեկումնային դեմքեր են։ Ինձ մի բան է հետաքրքիր, այդ 1700-1600 թվականներին ոնց են նշել ծնունդները, էլի տորտով, տես մոմերով, թե ինչ որ կարծում եմ նոր բաներ է եղել, նոր նորացնող հին բաներ է եղել։ Կարծում եմ Բրեխտի, ասենք, ծննդյան տարեդարձին Happy Birthday երգել են ամենայն դեպս, կամ կարող է երգել, բայց գերմաներ են։ Մեծ գերմաներ են։ Պիվով, խմի, փուճուրը, փուճուրը 6 տարեկան երգել։ Սոսիջներով, գարեջերով, վստահ եմ նաև ինչ որ, այո, գերմանական ինչ որ քաղցրաբլիթով, շնապսով, շնապսով անպայման, քաղցրա շնապսով։ Բրեխտը գնացել է մամաշա կուրաժի ու նրա զավակների հետ, նստել է ու շատ հաճելի երեկոյի անցկացրել, կուրաժին ունեցել, փոքրիկ կուրաժներ, կուրաժեն ունեցել, այո, կուրաժի թարգմանությունը իդեպ չգիտեմ։ Եվ ամենահետաքրքիրը, որ մաքուր գերմաներեն են հետո խոսել։ Իհարկե, իհարկե, որքան որ զարմանալի, Պաստերնակը մաքուր ռուսերեն է խոսած։ Իմ ականջը չի տարբերում մաքուր գերմաներենը եւ փողոցի գերմաներենը, ազնիվ լինեմ։ Դե գիտես ինչ, դու դեռ նոր ես սկսել սերտել այդ լեզուն, մի փոքր համբերատար եղիր, եւ վստահ եմ Գարնանը կամ Ամրանը գոնե արդեն սկսես տարբերել մախուր գերմաներենը փողոցի գերմաներենը։ Ասենք փողոցն եմ ուզում առնեմ գերմանական ավճարկա, իր հետ նոր սկսեմ սովորել։ Ոչ թե ավճարկա, այլ գամփր, արչավկա։ Հա, արչավկան չի թարգմանվում։ Թե արչավկան պահում են Հայաստանում։ Հա, արչավկան դա մնացած բոլոր եվրոպական երկրներում ավճարկա է։ Ու այդ միջայլից մենակ Ռուսաստանում է շում։ Յոս։ Որը մարդու բարեկամն է։ Հայկական ինտերնետային սայթերում մի բան կարդացի, հետաքրքիր է, որ Հայաստանում կարդացի այս լուրը, այսինքն հայաստանյան սայթում, Բրբենքի հետ կապված, Բրբենքում մի 44-ամյա հայ փետրվարի 5-ին հոսպիտալացվել է, բայց նախապատմությունը հետաքրքիր, ուղղակի նա Von Supermarket-ում միս եւ լվացող հեղուկ է շատ բարձել իր սայլակը եւ առանց վճարելու է փորձել հեռանալ Սույն Սուպերմարկետից։ Ուղղակի քանի որ դա առաջին դեպքը չի եղել, նրան արդեն դեմքով անձամբ ճանաչում էին, ավելի զգոն են եղել, փորձել են նրան կանգնացնել, նա խփել է, հարվածել է, աշխատակիցներից մեկին փախել է, բայց կես մղոն հեռու ամենայն դեպս ոստիկանությունը նրան բռնել է, ձերբակալել է եւ բերման է ենթարկել։ Դե եւ լվացել է իր նույն լվացքի մեքենայի բանով։ Դե այդ մանրամասների մասին չէ, հոսպիտալացվել։ Հոսպիտալացվել է, որովհետեւ միսը սա կերել է, չգիտեմ, որ այդ ինքնա։ Համենայն դեպս ձերբակալությունից հետո Սույն ձերբակալվածը անոնազգանակա չեմ ուզում ընթերցել ուղղակի։ Չեմ ընթերցիր։ Հա,
բողոքել է կրծքային հարվածում ցավերից եւ շնչառական դժվարությունից։ Նրան տեղափոխել են տեղի հիվանդանոց ու թողել այնտեղ բուժման համար։ Դե կես մղոն մարդը վազել է։ Այո։ Plus stress։ Միսը ձեռը, այս ձեռը լվացքի փոշի։ Ուրեմն ամենահետաքրքիրը որ 21 փաթեթ միս ու 11 շիշ լվացող նյութ, ինչու հատկապես այս երկու կոմբինացիան մթերատեսակները։ Դե որովհետեւ միսը պետք է լվանար օկտավիան։ Լվացող հեղուկ, լվացող։ Խաշի միսը։ Քանի որ տոտիկ։ Լավ, եկեք Ամերիկայից տեղափոխվենք Հայաստան, որտեղ այսօր է նախընտրական թոուբո է եւ բոլորը պատրաստվում են նախագահական ընտրություններին։ Ոչ, չեմ սիրում այդ թեման, շարունակի։ Հա, բայց դա թեմա է, ու շատ կարեւոր թեմա։ Դա մեր իրականությունն է։ Բարի, հիմա ես ինչ որ լուր եմ հայտնելու սիրելի հեռուստատեսողներ, որը Կարենի չսիրված թեմաներից է։ Ես ընդհանրապես պոլիտիկայից շատ հեռու եմ ու ինձ։ Մենք բոլորս էլ հեռու ենք պոլիտիկայից, հետո ինչ, բայց լուր տալու։ Դե լավ, մոտեցրու մի քիչ մեզ պոլիտիկային։ Իդե լուրը որքան որ մոտ է քաղաքականության, այնքան էլ մոտ է նաև արվեստին։ Սերժ Սարգսյանի վերջերս բարի են հրավիրել եւ բարի հրավիրողը երկրի Զարուհի Բաբայանն է եղել։ Ժողովրդի տեղեկությունները օրերս Արարատի մարզում Քաոր Զարշավի ավարտից հետո Հայաստանի Հանրապետական կուսակցության առաջնորդ Սերժ Սարգսյանը գնացել է մարզային մարզպետին պատկանող Ռենեսանս ռեստորան, մասնակցելու իր պատվին մարզպետի տված ճաշին ականատեսների վկայությամբ։ Պարոնախագահի տրամադրությունը բարձր է եղել եւ նա պարել է, հավելենք, որ Սերժ Սարգսյանին բարի հրավիրող եղել է երկչույի Զարուհի Բաբայանը։ Ահա այսպիսի հետաքրքիր նորություն քաղաքականության եւ արվեստի ոլորտից։ Եթե Զարանը հրավիրել, ենթադրաբար Շալախո են բարել։ Կարծում եմ, հա, ահա։ Չեմ կարծում Դիլիկա երկեր ու բարի հրավիրել։ Դե բարևը դրած չէ, ինձ թվում է Սոֆի Դեմիրյանը նախընտրական քարոզ արշավների հետ կապված նախորդ ընտրություններից առաջ, երբ որ են տարբեր ուղություններով մեկական ավտոբուս արվեստագետներ եւ քաղաքական գործիչներ միասին մեկնում էին տարբեր մարզեր, այնտեղ գալիս էին համերգ, համերգից հետո լինում էր այսպես նախընտրական քարոզ եւ այլն եւ այլն։ Հիմա նա ով որ պետք է վարեր այդ համերգը, դե արդեն մի 10-15 օր է ամեն օր որևէ քաղաքում, որևէ գյուղում կամ մարզում համերգին տալիս նույն տեքստերն է, ասում արդեն հոգնած։ Հերթական համերգի ժամանակ բեմ էր բարձրացել, հարգելի, կարծեմ Արտաշատում էր եղել այդ համերգը, հարգելի արտաշատցիներ, այսօր Երևանի ժամանել են մի խումբ կարկառուն արվեստագետներ, հիմա նրանք բեմ կբարձրանան, կկարկառեն ու կհեռանան։ Դե ինչ, մեր ծրագիրը շարունակում է իր ընթացքը։ Ես այս պահին առաջարկում եմ ընդմիջել այն հաշված ռոպեներով, գրին գովազդային կարճ դաթար, որից ու վերադառնանք, ու ես մեծագույն հաճույքով, ինչպես նաև վստահ եմ իմ գործընկերները, կներկայացնենք այն մարդուն, ում հրավիրել ենք այսօր մասնակցելու մեր ծրագրին։ Միանգամից ասեմ, որ ես գերագույն հաճույք եմ ստանում ամեն անգամ, երբ իմ հաղորդման շրջանակներում լինում է այդ արվեստագետը։ Եվ առհասարակ ցանկացած շփում կյանքում, թե եթերում, մեզ բոլորիս համար հաճելի է նրա հետ, չէ՞։ Մինչև չիմանամ ում մասին է խոսքը, չեմ կարող ասել։ Ես մոռացել եի, հաճույքը չի ասել, քեզ էլ չեմ ասել։ Ինձ էլ չես ասել, դրա համար ուզում հասկանամ ում մասին։ Լավ, դե ուրեմն հաղորդումից, ուրեմն ընդմիջումից ամջապես հետո կվերադառնանք, ու ես կպատմեմ իմ ազալու դեպքը, որը տեղի ունեցել շատ տարիներ առաջ իմ կյանքում, որը կապ ունի հենց մեր Յուրի հետ, իսկ թե ով է լինելու մեր ծրագրի այսօրվա գլխավոր հերոսը, կիմանաք գովազդից անմիջապես հետո։ Նոր Հոլիվուդը շարունակում է իր ընթացքը եւ ես այս հատվածում ուզում եմ մեծագույն հաճույքով շնորհակալություն հայտնել այն մարդկանց, հիմնարկ ձեռնարկություններին, որոնք համագործակցում են Նոր Հոլիվուդ ստեղծագործական խմբի հետ։ Շնորհակալություն նաերի ռեստորան Meat & Deli հաստատությանը, որը գտնվում է Գլենդելում, խորհուրդ եմ տալիս ձեր առևտուրը անել այս խանութում, մթերքները գնել հենց նաերից եւ իհարկե ուրախ առիթները անցկացնել նաերի ռեստորանում։ Շնորհակալություն Ջորջո Կոզանի խանութին, որտեղ ամեն անգամ ներկայացում են նորագույն, շատ նորաձև հագուստ, որոնք նրանք հիմնականում ստանում են Իտալիայից, եւ այս օրերին ինձ տեղեկացրեցին, որ Ջորջո Կոզանիում բավական զեղչ արժեքներ են։ Շնորհակալություն մեր գործընկերներից
Paradise for Kids հաստատությանը, այս հաստատություն կարող եք անցկացնել ձեր երեխաների ատամատիկը, baby welcome, baby shower, ծննդյան տարեդարձներ, ասում են, որ 111 South Central Avenue-ում գտնվող այս հաստատությունը շատ սիրում են երեխաները։ Եվ վերջին շնորհակալական հղումը վերաբերում է Milano Luxury Clothing խանութին, այն գտնվում է Glendale-ում, Maryland փողոցի վրա։ Այս խանութում ներկայացված են բացառապես բարձրաճաշակ իտալական հագուստ տղամարդկանց համար, Բրիոնի, Ստեֆանո, Ռիչի, Բիլիոներ եւ այլն, խորհուրդ են տալիս այցելել այս խանութ եւ կատարել գնումներ։ Իսկ այս պահին որ մի գնացեք Beverly Hills, ես սպասում եմ անընդհատ։ Դե այսօր պորտիտի լինել օրիգինալ, դու խանգարեցիք։ Լավ, ասեմ, մի գնացեք Beverly Hills, այ այցելեք Glendale Milano դուրը, թակում են, ուզում եմ ես հյուրը Բացենք դուրը երևի, նա դժվար։ Եկի մամա դուրը դուրը չի բերել։ Անակնկալ։ Եկեք որպես Նորքի այս զանգվածի բնակիչները արթուն են։ Այո, սպասում են։ Համեցեք դրան։ Ես որոշեցի չներկայանալ, որովհետև մի ամբողջ զանգված ինձ է սպասում, ասում եք թե օ սա ուրիշ։ Համեցեք, ցնցեք մեր երիտասարդները, պահեք ծաղիկները։ Բարի եկեք։ Շնորհակալ եմ, շատ ուրախ եմ որ եք։ Ուզում եմ քեզ գրկեմ։ Մեր ռեժիսորը խնդրել է գրկեք, բայց մի խառնվեք, որով չեն գրկա խառնում։ Միկրոֆոնները դրա համար մենք էսենց թեթևակի ան միկրոֆոնային գրկումներ ունենանք։ Խնդրում եմ, աթորը այնպես արեք, նպաստեք, որպեսզի մեր հյուրը վայրեջք կատարի։ Անչափ ուրախ եմ ընդունելության համար։ Նոր Հոլիվուդի օտակայանում փափուկ վայրիչ կատարեց։ Je suis juré de peine arrêt avec Chico Duben. Avec autres singes juré de New York et le parc et singe mon petit plaisir. Ես համոզվեցի, ես համաձայն եմ։ Ինչի՞ դուք համաձայնում։ Ես ձեզ մի անգամից լցնեմ մի գավաթ կոնյակ մեր սպոնսորի Արման եւ Կիլիկիա։ Մենք վերջին ծրագրերի ընթացքում մենք բավականին երկար շեղշել աֆամ եւ վերջապես հասարակային հաջողվեց նրան հայտնել եւ վերբալ ընդունել Հակոբ ջան, ուրախ եմ շատ։ Ես առաջարկում եմ դիտություն չանել եւ դուքով չխոսել։ Ինձ թվում է ֆրանսերեն շարունակենք։ Ֆրանսերեն շարունակենք։ Չէ, ֆրանսերեն եթե շարունակենք, միանգամից հաղորդման ռեյտինգը կգրի, որովհետեւ շատերը կփոխեն կայարը։ Այդպես եմ կարծում, եկեք մեր մայրերի լեզվով էլ շարունակենք այս հաճելի հանդիպումը։ Իմ հորինած այսպես բանաձևը լեզվային ոչ մեկ չի կարող թարգմանել, դրա համար այլևս անցնենք ավանդական մեր պատմական հին ժառանգական ժառանգություն եկած, այստեղ Ռուբինյանը լռում է երկար հայոց լեզվին։ Այո։ Ուրեմն, ո՞նց ես կապչունեմ այդ ամբողջ։ Ռուբինյանը երևի թե կհաստատի իմ այն կարծիքը, լավ, լսի հետո հաստատի, որ մեր հաղորդավարների կյանքում լինում են հարյուրավոր, երբեմն հարյուրավորից ավել հաղորդումներ, հյուրեր, հարցազրույցներ, սակայն տպավորվում է այնուամենայնիվ ու հիշվում է դրանցից շատ քիչ թվով հաղորդումներ։ Պատմում մի հետաքրքիր դեպք, որը կապված է մեր երկուսի հանդիպման հետ եթերում։ Ես համակ ուշադրություն եմ, ես ամեն բան հիշում եմ։ 90-ական թվականներն էր Երևան, Հայկական հեռուստատեսություն, Բարելույս Հայաստան, ու հրավիրել էինք հյուր Նարե Հայկազյանին։ Վերջապես ներկայացրինք մեր այսօրվա հյուրը։ 23 տարի առաջվա պատմություն, տեսնում եք։ Այո, շատ վաղուց է։ Լույս դուրս էին դրել։ Դե բոլորը հասկանում են, քանից որ Նարե Հայկազյանն է մեր հետ։ Ուրեմն Կարեն եւ Հակոբ։ Առավոտը շատ վաղ առավոտ, ինձ համար դաժան հերթական առավոտ, որովհետեւ արթնանալ ինձ համար չափազանց մեծ խնդրեմ է ու հանկարծ տաղավար է մտնում Նարե Հայկազյանը ու մի ամբողջ այսպես փունջ վարդերով։ Եթե չէ, անձամբ քաղած ու անձամբ հավաքած, որովհետև իրենց տունը Երևանի կենտրոնում գտնվող շատ մազալու, ուրեմն փակված էր ամբողջ պատշգամբը վարդի ծառով։ Դա թուփ չէր, վարդ չէր, այլ վարդի ծառ էր, չէ՞։ Ու այսպես մեծ վարդեր էին դարձել, մանր վարդերից չէին։ Եվ Նարեն այդ վարդերով եթե մտներ, ուղղակի այդ վարդերը բերել ու դներ սեղանին ու ասեր քեզ նվեր եմ բերել, իհարկե աճելի անակնկալ կներ դա ինձ համար, ու նրան կավարտվեր ամբողջ անակնկալիկը, սակայն Նարեն չէր լինի, եթե այդ վարդերը ուղղակի դներ սեղանին։ Ստուդիայում տեղած վարդի
անձրև, ձյուն ես կասեի եւ այդ ամբողջ վարդի թերթերը այդպես լծվեցին Արագազյանի վրա եւ ես այդ ժամանակ ինձացի Արայ ջան, ես հիշում եմ, դու հիշում ես այդ հանդիպումը։ Ուսանողական տարիները, չէ, անցում անենք, որովհետև շշմելու մի պատմություն է։ Դա առհասարակ այդպեսին է, թե ասես որ հենց այդ վաղվա որ Արան հնկական կինոներ անում։ Հենց հետո ես դա սկսեցի։ Սկսեց գնահատել։ Դե հոգևոր աշխարհների հետ կապը ինչքան մոտենում է, չէ, Հնդկաստան։ Ես Հնդկաստանին այդ առումով եմ։ Աստա թող իմանա։ Աստված է անեն, աստված է։ Իսկապես մայրս այդ ծառի տունը ասեմ, որովհետև դա իմ միակ նվերը կարող էր լինել, նախ Արային շատ սիրում էի, ուսանող տարիներին տենց ինքը շատ պայծառ էր, երազկոտ աչքերով ժպտերես, հիմա էլ ժպտերեսությունը մնաց է։ Չէ, իսկապես բարի լույս հաղորդմանը, չգիտեի ինչ անեմ, մի ես էլ ինքս, ուրեմն մայրս բերել էր թուփ, տնկեց, փոքրիկ այգի ունեինք այդեղ, մի կերպ սովետի օրոք այդ պահպանելով եւ այլն, թույլ տվեցին, որ շենքի բնակելի տարածքում նման հողատարածք ինքը կարողանա սեփականացնել, արեց, հասանք այդ նպատակին, ասեց երազում եմ ծաղիկներ, բերեց այդ վարդի թուփը փոքրիկ, ժողովրդ 2-3 ամսում ինքը ծաղ դարձավ, անհավանական մի բան էր, բարձրացել էր 3-րդ հարկ, այս մասին գրել են թերթերում, եկել են, տեսել են, վկայություններ կար, և իհարկե չկա հիմա, իր լուսավոր հիշատակը կա այդ ամեն առումներով, ով փորձեց պոկել տանը տնկել մեկ ուրիշտեղ, չաճեց, այդպես էլ մահից հետո միայն մնաց իր հիշատակը, բայց ինչ եմ ուզում ասեմ, չէ, տխուր նոտայի վրա չէր, ես ուրեմն հավաքում եմ առավոտյան ծակելով այդ ծաղիկները, բայց առածնելով ընդդեղից գորում եմ, մամ սուրճս դիր, հա գալիս եմ այս իրավիճակներով, ոնց եմ հասնում, ոնց եմ այդ հիշեցի, իսկապես տոնական մի հատ օրեր, եւ հիշում եմ մանուշակների մեջ էր զգեստս, այո, այսպես իսկ այսօր արևածաղկի հաջորդ անգամ արև արև է եկել մեկ կամ լիմոն, ինձ համար միշտ տոն է, կուզեմ ավելացնել, մարդ ջան, ես քեզ համացի արևածաղկի հետ, իսկ ռուբինյանը քո շատ սիրած կողմից շատ սիրված ռուբինյանը քեզ համատեց լիմոնի հետ։ Քանի որ նա միշտ ենթա տեքստերով է ամեն բան ասում, հասկանում եմ, որ ես ինչ սիրում, գեղեցիկ, հմայից ժպիտ ունեմ, չէ, այդ կոմպլիմենտը ենթա տեքստային։ Հաշվի առնելով, որ լիմոնը ուտելուց հետո մարդու դեմքի արտահայտում։ Երկուսն էլ շատ սիրում եմ, ի դեպ, երկուսն էլ սիրում եմ, Կարեն, դու մտածիր ինչ պիտի ասես, որովհետև կոմպլիմենտ։ Ես անընդհատ ուզում եմ առաջ չքացնելու ծառի կենացը խմել։ Ի դեպ, ես կարելի է մի բան ձեր թույլ տվությամբ համատկանց մի հավայրում գտնվելը հաճելի է, ասա վրաջելի, այո, հաճելիությունը բացի, հաճելին այնքանով, որ արդեն ի սկզբանե երբ վարում էի մեքենաս, գիտեի, որ զորեղ մարդկանց ներկայությամբ պիտի ներկայանալ, եւ կարեւոր չի թե հարցերը ինչ հարվածներով եւ ինչ ծաղկավար գույներով պիտի լինեն, ես տրամադրվեցի զգալ ինձ այն ինչ որ հետ քայլ թողել ես, այսինքն հետ քայլ առաջ էի ուզում ասեմ արել ես, եւ այդ հովերով են քեզ դիմավորում, թե ինչպիսին ես դու այսօր իբրև հյուր, եւ Նարեջան, եւ չէ, եւ մտածեցի, որ այդ ամեն ինչը ոչինչ է, ես եմ ուրախ, որ ձեզ եմ տեսնելու, հասկացա՞ք, երբ ասեցի ավտոն վարելով գալիս էի, Սևակյան, ոգով այսպիսի մի էքսպրոնտ, մարդ կա ավտոն է վարելով գալիս, մարդը վարում է հաղորդում, մարդ կա կյանքը կողքով է անցնում, մարդ կա ճակատագիրը վարում է հաղորդում, այո, ճաղներ ձեռքի թողնում, դու գիտես որ ուրեմն հայտնաբերել են մի ձուկ, խմիր է, դու ասեմ, որը իսկական էր, եթե ասում եմ, անում եմ, որը է բան արհեստական չի, ձուկ, ձուկ, ձկնիկ, ես ասեմ, առնել արհեստական չի, կարես կպնես, տեսնես, այո, ես կպա, եկավ կմոտ, գիտես քանի տարիներ շարունակ ենք մենք կպնում ու հասկացել ենք, որ արհեստական նշիման չկա, ուրեմն ձուկ, որը ապրում է նաև ցամաքում, այդպեսի շշմող, շշմեցուցիչ, այդ ինչ ապրելա, որ այդ ապրումը, ես չեմ ասում, ցնցադեպ, ցնցադեպ, գիտես, ցնցադեպային նորություն, ցնցադեպի հակառակը, հակառակը, այսինքն հորինված բառը ցնցադեպը, տխրադեպ, չէ, թարգմանությունը սենսացիայի թարգմանությունն է ցնցադեպը, դե չասեցիք ռուսերենի եւ հայերենի հակադրությամբ, սենսացիոն, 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 միջազգային ցնցադեպը, լավ, ուրեմն այս ցնցող հայտագործությունը հեղաշրջեց գիտական աշխարհը, պարզվում է, կա ձուկ, որը ապրում է նաեւ առանց ջրի, դա Rivellus marmatolus Պոյն է, որը բնակվում է Ֆլորիդայի, Լատինական Ամերիկայի եւ Կարիբյան ծովի ջրերում։ Նման անուն ունենայի ես էլ ապրեի։ Բայց շարունակությունը լսեք, իրոք մազալու բանը։ Այս 4-5 սանտիմետրանոց արտասովոր ձուկը նախընտրում է պղտոր ջրերը, որոնց ափերին կան փտած ծառերի բներ եւ արմատներ, եւ ինչեւ ուրեմն
4-5 ամիս այդ ձուկը կարող է բարձրանալ եւ այդ փչակների ու այդ արմատների մեջ ապրել։ Երկընցող ձուկ է։ Նաև ջրի մեջ, չէ՞ ասացի։ Հա, հետո ջրի մեջ, այսինքն ոնց պետք է այնպես ապրել, ես չեմ ասում։ Շշմելու ձուկ է հասնում։ Ցերքերի կեղտերի մեջ, մադակյան։ Հա, բայց երկընցող լսել է։ Երկընցող ձուկ չէի լսել։ Ֆենոմենալ ամեն ինչը ձուկ է, այսինքն կոկորդինոս կամ ինչ որ գետադի չի, էլի ամեն ինչը ոնց ձուկ է։ Գենետիկորեն մեջ ժառանգություն ունի, ուներ ազգանուն, անուն, հայրանուն, սենց, պանտոս են, չոսո տետո, չէ՞ իսկապես հրաշք է դա։ Ասեմ, որ Իրանից ամենալավը այնա, որ շատ լավ կոշիկներ է ստացվում այդ ձկնից։ Բայց քանի որ ինքը 4-5 սանտիմետրանոց է, շատ է, շատ է, պետք է դրսից։ Միանգամից 60 ձուկ բռնում ես, եթե 42 սանտիմետրը։ Տեսնում ես, գործըդ արդեն հաջողվել է։ Այդ են դեպքերից է, որ ասում եմ, ինչ ճաշատեսակ է սիրում, ասում եմ, կանարեիկայի լեզվից պատրաստված կոտլետ։ Միանգամից պատկերացնում ես, թե քանի միլիոն կանարեի է։ Գույնի հետ կապված կանարեի։ Այո, այո, այո։ Ահ դու դեղցանիկ։ Դեղցանիկ։ Ահ դար վերջապես լիմոնիկը գնաց հետ առաջիկա։ Ոնց է, կոնյակը դուրս եկա։ Շատ, շատ, իսկականն է։ Մինչ Կարենը եւ մինչ իրական է։ Եվ մինչ Նարեն եւ Կարենը քննարկում են միմյանց հետ կոնյակի բոլոր առավելությունները եւ հատկությունները, ասեմ որ շուտով մենք գովազդի ենք անցնելու, այնպես որ եթե բան ունես ասելու, հիմա ասա։ Դու ծխող ես, չէ՞ Նարեն։ Դե ի՞նչ։ Նարեն, դու ծխող ես։ Գովազդների եթերում բարեկամներ։ Մի րոպե, ես ուզում եմ մի վարկյան միջով գովազդ ուզում եմ ներկայացնել իմ սիրելի մայա սիգարետները, խնդրեմ, էլեկտրոնային սիգարետները, որոնք չեն թողում խեր ձեր թոքերի վրա, եւ ես ուզում եմ այս blueberry flavor-ով նվիրեմ քեզ, մի ծխի երբեք, եթե ծխելուց լինես, միայն ծխի էլեկտրոնային սիգարետ մայա։ Օ, էլեկտրոնային, բոլոր հարվածները սենց ճառագայթված են։ Այո, շնորհակալ եմ։ Փոքր չի խփում ծխելուց, փոքր չի խփելուց, սա իսկապես պատիվ է ունենալ նվեր հաղորդման մեջ, թող մնա, ես կորոշեմ ում կնվիրեմ։ Բարի, բարի։ Ում կկապեմ էլեկտրականը։ Պաստորեն երկենցախ, պաստորեն երկենցախ ծխախոտ է դերտը։ Այո, այո։ Նարեն շատ երկար կմտածի, թե ումը հաղորդի այս էլեկտրական լիցքերը։ Իմպուլսը։ Իմպուլսը։ Դե ինչ գովազդների եթերում բազմաչարչար, այսպես պաուզաներից եւ թվայտանքներից հետո գովազդ եթերում, որից ու կվերադառնանք, որպեսզի շարունակենք հաճելի զրույցը, հաճելի արվեստագետ Նարե Հայկազյանի հետ։ Շնորհակալ եմ Արայիկը։ Իսկ մենք տեղափոխում ենք հաճելի գովազդի։ Նոր Հոլիվուդ ծրագիրը շարունակում է իր կեսգիշերային եթերը եւ մինչ զրույցին անցնելը կտանկնեի շնորհակալություն հայտնել նաեւ մեր գովազդատուն, մեր հովանավորներից, սխալ բառը օգտագործում, մեր հովանավորներից էլի մի քանիսին A to Z Dental Ատամնաբուժարանին, CBD College-ին, որտեղ կարող եք ընդունվել ուլտրասաունդ ուսումնասիրելու համար, եւ իհարկե Garden Flowers ծաղկի խանութին, որի ծաղկե զամբյուղները գեղեցկացնում են մեր սեղանը, եւ տվյալ դեպքում նաեւ հաճելի ֆոն են պատրաստում մեր այսօրվա հյուրի Նարե Հայկազյանի համար։ Այո։ Դեղցանիկային գույնի հագուստով մենք դա պայմանավորվեցինք այո գովազդից առաջ։ Արևածաղկային ես կասեի։ Բոլոր կոմպլիմենտները իրականության իմաստներով հավաքում եմ, գրում եմ, հիմա ես բայելում եմ, շնորհակալ եմ։ Հիմա դու կոմպլիմենտակրիչ ես։ Ամբողջությամբ։ Կրելով բոլոր ասված ու չասված կոմպլիմենտները, հաճույքախոսությունները, ուզում եմ հերթայտողին տեղեկացնենք, որ ճանաչված ու սիրված դերասանուհի Նարե Հայկազյանը իր այլ աշխարհն է գտել Լոս Անջելեսում քաղաքում եւ ստեղծագործում է մեկ այլ բնագավառում՝ գեղանկարչություն, դիզայն, չգիտեմ, այդ արվեստի տեսակը, որ դու ես հորինելու, տվայտվում ես այդ շրջանակներում։ Տվայտվելը լավ է։ Ինչպես է կոչվում այդ դրա մասին երկու խոսք։ Նարիզմ։ Նարիզմ է դա կոչվում։ Օ, դա է կոչվում, բոլոր էերով սկսվող էություն, շեշտադրություն, հակազդեցություն, էի չկար մեջ, ինչև է։ Նարեիզմ չէ։ Դա մի բան է, որ էլի կրկին գենետիկ հոսք է։ Ուզում եմ ասել Արայ ջան, ոչ թե ձերբերում էր, կար, արտնացավ։ Ինքդ ներկա էր եղել ցուցահանդեսի նկարչության իմաստով եմ հիմա խոսում։ Հակոբը ներկա է գտնվել, Կարենը ցավում են, որ չի տեսել։ Ամեն դեպքում, որտեղ հիմա ցավում էր, դրա համար չէի կարում գալ։ Հասկանում եմ, բայց դու հիմա արդեն առողջ ես, այս վեպ այդ, որովհետև հյուրն կալվեցինք եւ ամեն բան բուժված է։ Այսինքն, սինթեզավորումը ինձ համար իբրև բեմի մարդ, իբրև ստեղծագործող անձ ամենուր է։ Եվ չտա Աստված, որ հանկարծ պարտվեմ մի գծի մեջ։
իհարկե բեմի կարոտը քաղցը տարավ նկարչության մեջ սփոփվելու զգեստավորումների եւ այդ ամենը թատրոնի արիթմիան ունի ինձ համար։ Դրա համար չեմ համարի այստեղ եմ, թե այնտեղ շնորհակալ եմ, որ երկնային հոսքը առատորեն տրվում է եւ ես չեմ կարող ուղղակի չանել։ Ես աջակցում եմ քեզ քո համար, որովհետեւ դու գտար զբաղմունք, հաճելի զբաղմունք քեզ համար, որը միայն հաճելի չէ քեզ համար, որովհետեւ արդյունքում ծնում են ինչ-որ բաներ, որոնք հաճույքի պահեր են պարգևում բազմաթիվ այն մարդկանց, ովքեր քո արվեստի համախոհներն են եւ գալիս են ու տեսնում են ու շփվում են գեղեցիկ հետ։ Իսկ քեզանից կարող է ծնվել միայն գեղեցիկ ստեղծագործություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ես ասեմ, որ նույն ցուցահանդեսին, որի մասին ասում էր, ինձ համար հայտնագործություն էր Նարեի նորես դրսևորումը, գոնե ինձ համար նոր, որտեղ ես չէի տեսել։ Մեկ երկու գործ էի տեսել, բայց սենց ավելի հա ֆունդամենտալ ցուցահանդեսի մասշտաբով, որ լիզի, ինչ դե դակրքիր է։ Նա մի մարդ է, տեսակ է մարդու, որ ցել հասկանում որ շատ բան եմ կորցրել, որ չեմ կարացել։ Չէ, ես հասկանում որ լավներ։ Նարեն կհրավիրի քեզ մի օր տանը գոնե։ Մեծ ուրախությամբ դիտելու։ Չէ, դիտելու։ Ես ուզում ասել, որ ես միշտ գալիս եմ իմ կոնյակով ու սիգարետով։ Շատ ունեմ էլ ինը։ Շատ հարմար հյուր է, ասեմ, Նարեն ջան։ Ես ասեմ նաև, որ միջև կտավների վրա հնարավորություն ունենար Նարեն իր լիցքերը ուրեմն պարպելու, նա ոչ պարապ չմնա, կարմի էտապ մի քանի ամիս եղավ նրա Լոս Անջելեսյան կյանքում, որ տան պատերի վրա էր գալու, ոչ միայն դա։ Իդեպ մի անցում անեմ, երեկ գնացել էինք Տիգրան Համասյանի, այդպես որ շատ սիրում եմ իրեն, տաղանդավորագույն երևույթ է, համերգին մի կերպ տենց դաունթաունում էր։ Ինչևէ, այնքան էի լիցքավորվել, դուրս եկա, մի մատանի էի գրում, ներքևի պատերին չի կարելի, սկսեցի մատանիով նկարել, դուրս գալ մի բան, ասում ասեմ, այդ հիմա իմ ճանապարհներից մեկը։ Միշայլոց, դա է նաև պատճառներից մեկը, որ ոչ բոլորն են Նարեի ծանոթներից, բարեկամներից հաճույքով նրան հրավիրում, որտեղ կարող է պորտկման պահին հանգստ։ Երանի այդ պորտկումները բոլոր ստեղծարար մարդկանց կյանքում լինեին, որովհետև մեր ընկերները մեզ ապավեն են, որովհետև տալով ես առնում, Հակոբ ջան, եթե ես իմը պահեմ ինձ, շրթայակապը կորած կհամարեն։ Ատես մեր ընկերներից մեկը կա, ավտոներ է խազում, հետո զանգում են ինձ շուտով։ Այդ, այդ, տեսնում ես, ամեն շրջանառության մեջ է, ինքը փողավաստակում քեզ ա տալիս, հետո էսպես։ Բայց զուգահեռը ինձ ծնցող է, ծնցող է։ Իսկ մատանիով այդ խազերը անում։ Նյութապաշտությանը սկսեցիք, չէ անցնել, ահ, հոգևորից նյութապաշտությունը ընդամենը հա, մի հետ հայացք։ Լի, Կարենը, անդատ գովազում է սիգարետ և կոնյակ, բնականաբար պետք է պաշտի մի քիչ նյութ։ Նյութ, մեքենայան նյութ, մեքենայացված է։ Մեքենայացված, այո, էլեկտրոնային եւ մեքենայացված։ Մի բան եմ ուզում կարդալ, որ հասարակ մահկանացուները դժվար գնահատեն ու ընկալեն, բայց քանի որ դու ես մեր հյուրը, ապավան վստահ եմ իմաստը, խորիմաստը կհասկանաս ու կգնահատես։ Ուրեմն մի անգամ Հեմինգուեյ, այսքան էլ ճիշտ, մի անգամ ուրեմն Հեմինգուեյը գրազ եկավ, որ 6 բառանոց պատմվածք կհորինի, որը նախկինում բոլոր գրվածներից կլինի ամենահուզիչը, ու նա հաղթեց գրազը։ Պատկերացրու 6 բառից բաղկացած պատմվածք։ Իհարկե մի քիչ տխուր է, բայց այնուամենայնիվ հանճարեղ է։ Վաճառվում են մանկական կոշիկներ, երբեք չկրված։ Ես հանգիր գիտեմ դա։ Շշմելու մի բան։ Այդ խուր պատմվածք է, բայց մի լացացեք ու ասա մի բան։ Լացելու ոչինչ չկա, հրաշալի մի տողանոց, բայց մեծ ամփոփում կար մեջ։ Ինչ-որ վեց բառով։ Վեց բառով։ Ժամանակին Հեմինգուեյը ընդհանրապես մի բառով է, որ կյանքը վճարվող, ամենաթանկ վճարվող գրողներ, այն ժամանակ նրա երկու բառը գնահատվում էր, վճարում էին հոնորար որպես հրատարակիչներ, ովքեր նրա գրքերը տպագրում էին, երկու բառը $5, որը տելեգրաֆում էին ժամանակվա համար, պատկերացնում ես, ողբերգություն կար իրականում, ասենք ինձ ամեն բառ արտասանելու համար եթերից $5 վճարեին, էլի հաշվի, դե որտեղ ինքը տունը նստած մարդի գայսին ասում մի հատ նամակ գրին, գրում էր սիրելի մամա, հա ես էլ եմ գրում այդ դեպքում, դու արդեն էլ նամակ եմ գրում, էլ ինչ ասես գրում եմ,
իրականում բացի դույնուց արտասանում էլ եմ։ Դու ինձ թվում է ժեկեկը գրե իրեն վաղը։ Անանիմ կաներ, անանիմ կաներ։ Լևի լուսակաշը։ Չէ։ Դու ինչպես կարող ես չանել, չարտասանել, չգրել, չհետևել։ Դա քո ամբողջ էությունն է։ Դա էի ուզում ասել նաև։ Իրան ասա, ինքը չի հասկանում, որ քարա չի գնահատում, չի զգում։ Նա ջան, հերոստատողները գիտեն, Հակոբը գիտի, դու գիտի, այ միակ մարդը, որ հակապաշտվում է այս ամբողջ Դրանից առաջ եմ, որ ես արվեստից շատ հեռու եմ, ես դրամար ես երբ... Դու ստում ես, դու արվեստից շատ մոտ ես։ Ես քեզ կարող եմ տալ բաժակ, եթե դու կուզես բաժակ, որ... Այո, իհարկե, Կարեն ջան, եվ հետո մենք արդեն... Չգնաս, գալիս եմ։ Ես էստեղ եմ, ուզում էի ասել գերագնահատված մասը այդ կողմում է, չէ՞, երկուսը այդ կողմում է, Կարենը։ Դու ասա նենց բաներ, որ Կարենը դժվար կհասկանար, մենք կհասկանանք։ Շատ սիրում եմ Հեմինգուեին, դրա համար իր բոլոր անցումները, իհարկե ցավում եմ, ողբերգակ ճանապարհ է անցել, բոլոր ընտանիքում ինքնասպան են եղել, բայց մի պատմություն եմ հիշում, որ դատի տվեցին իր կատվին սպանելու համար։ Ինչի էր սպանել կատվին Հեմինգուեին, խղճահարությունից, որովհետև ոտքը կոտրել էր ու չէր կարողանում բուժեր, այսինքն որպեսզի ավարտվի։ Իսկապես դատի տվեցին իրեն։ Ինչևէ, բայց հրաշալի գործեր ունի Հեմինգուեյը։ Մտովի տեղափոխվեցինք Աֆրիկա, եկանք։ Կարենը փորձում է ստեղծել, ստեղծագործել հորինել բաժակ։ Ջրաբաժակ։ Միանգամայն ստեմ հացուցել իրան սարքեմ, եթե։ Այո, այո, միանգամայն ժամանակին։ Ինչպես որոշ հասարակական վայրերում են հացից տարբեր բաներ պատրաստում։ Այո, աստված մի արասի։ Ջրի նման երկար կյանքով։ Ես գիտեմ, որ դու չափազանց ես սիրում ու գնահատում ես մի ըմպելիք, նաև որի անունն է Սուրճ։ Այո։ Ուրեմն լավ լուրջ ունեմ մեր բոլորի համար, որովհետև ես էլ առանց Սուրճի ունեմ։ Ունես Ս։ Լավ լուրջ ունի։ Ես ունեմ լավ լուրջ։ Ես ունեմ լավ լուրջ։ Սրճամոլները համապատասխանությամբ։ Այո, ես առանց Սուրճի իմ կյանքը չեմ պատկերացնում։ Ելի հերոստատիտող նոր Հոլիվուդ ծրագրի շրջանակներում լավ լուր էջն է խնդրեմ։ Սուրճի սիրահարներին, սրճամոլներին, ասեի։ Սուրճի սիրահարներին քաղցկեղի կամ դիաբետի, շաքարախտի վտանգ չի սպառնում։ Բայց ոչ սիրելի սուրճամոլ հասարակություն, շարունակեք ըմպել սուրճ, որովհետև բայց ձեր չափը ճանաչեք։ Եկեք իման ասեմ, ես չափի մոմենտով էլ չափազանց վիճելի է, որովհետև հայտնի գրողներից չեմ ասում Բալզակներ կարծեմ, թե ահա որ շատ էր խոսում, այո, մոտ մինչև ռեկորդը եղել է մինչև 60-ից 70-80 գավաթ օրեկան։ Դե դրա համար է մեռավ։ Չէ, բայց մեռավ շատ։ Չէ, շատ։ Տարիքում շատ, նա այնքան ապրեց, որքան որ։ Բայց դրա պատճառով մեռավ։ Չեն ապրում։ Նորմալ մարդիկ այնքան չեն ապրում։ Սուրճի պակասը ինչ կարող է անել ձեր կյանքում։ Մինչև ես Կարենին, որ մնա երևի կարաշի սիրելի հերոստատիտող, խմեք էլեկտրոնային սուրճ։ Չէ, իսկապես, մեր ուսանողական տարիներից մինչ օրս, այսինքն դա մի բան է, սուրճով սկսվում է։ Այսինքն վերջի 3 տարվա մասին ես խոսում։ Ինստիտուտում հեմատոզայի, այո, թերապևտական շրջան, հեմատոզայի պատրաստած։ Ախր սուրճը ինքը իրանով քիմիկի հարցը չէ իր, այլ ինքը ինքը լուրջ մի հատ սուրճը արարողություն է։ Արարողությունը պետք է նստես, խոսաս։ Շիխտ է։ Այդ ձենը պետք է հանես անպայման։ Ախ, այդ սուրճը մի գավաթ սուրճով սկսվում է եւ այդպես։ Բաժակ նայեր։ Եկ քանի որ բոլորն ընկան սրճա հուշերի գիրքը։ Սրճա։ Հուշեցնես որ մենք բարեր ենք ստեղծում։ Հաղորդման շրջանակներում բառեր ենք ստեղծում։ Իդե։ Ոչ, մեզ փող չեն տալի դրա համար։ Ես վստահ եմ, որ ես կարող ասել, համբերությունը չէ։ Պարոն Անտաշյանը, ես վստահ եմ, որ չգիտի այն ինչ որ հիմա պետք է ասեմ, կարծում Ռոբինյանը գիտի։ Պաշտպանի դա ազդ Կարեն, պաշտպանի։ Չէ, լեզվի հետ է կապված, իսկ եթե ինչ որ մանկ ապացել լեզվի հետ, կարող է համալրել։ Հա, ես պրինցիպիալ հարց չի ընդառաջ։ Իդե, հորինված բառերից էինք խոսում, երեք մենք ու չկայիր։ Դա հորիզոնը։ Այո։ Եվ ասեմ, որ դու գիտես, որ սուրճ բառը հորինված բառ է։ Այսինքն ուղղակի լեզվաբանները հորինել են այդ բառը, այսինքն ոչ մի պատմություն չունի, ոչ մի արմատ չունի, ոչ մի բան չունի, բառարմատից կազմված ինչ որ մի լեզվաբան, այո, սուրճ բառը սևացորենաջուրջել է եւ այն մտել է գործարության մեջ եւ այսօր դարձել է այնքան հարազատ ու այնքան հայկական հասկանալի, որ ամբողջ աշխարհը կամ մարդկության հիմնական մասը կոֆե է ասում, չէ՞, կոֆե, կոֆե եւ ամենատարբեր կոֆե, այո, հապավում ասում ենք սուրճ, չէ՞, բանաստեղծներ կարին, որ ասում են հիմա նախատողը, ուրեմն սիրով ս, չէ՞, ուրախ, ժոպետ, ահա, չէ՞, սիրով ուրախ, սուրճը
ինչ էր ժնժն ինչ կարելի ասել մի հատ ճանապարհը ճանապարհը պիտի ասեի ճեի հա ռեակցիա ռոպեական չէ սիրիր ուրախ ռոպեական ճանապարհը ահա սուրճ ապրի վարևներով իսկական արամայի սահակյան ապրի նարայականներ կասեր ինչա կան անդա չճտացնում է մեր ծրագրի ռեժիսորը իսկ չճճ դա նշանակում է ավարտեք ֆինալ եւ ունենք մի քանի վարքյան որպեսզի վայելենք քո ներկայությունը այո մեր ներկայությամբ քո ներկայությամբ ցանկացած հաղորդում ցանկացած ժամանակ անցնում է ահա որ աննկատ ուղերձ արևածաղկային եթերային գեղեցիկ դեղցանիկական մեր հերոստայի տողներին ու նաև եթե հնարավոր է Մանթաշյանին, Ղազարյանին ու Ռուբինյանին։ Այսպես շրջանառությունը հայացքս այսպես է սկսվում։ Թող սրտի հաղորդումը, սիրտը հաղորդման միշտ այսպես արիթմիկ լինի, ներշնչող, ազդեցիկ, նվերներով լի։ Նայող հասարակությանը, ինչ պիտի մաղթեմ, բացի այն, ինչ որ ունեմ իմ սրտի մեջ, սեր ունեմ, որով եւ ապրում եմ, որով եւ փորձում եմ առաջնորդվել, իրապես ձեզ հղում եմ այդ սերը, արթնացրեք սերը ձեր սրտում, մնացած ամեն ինչը ձեռք բերովի է եւ անցողիկ, իսկ սերը իրականում մնում է։ Չէ, այդ լավ էր ասում են, անունները կարևոր չեն, կարևորը որ անուն թողնես, իսկ անուն ես թողնում, երբ այդ սերը ցանում ես։ Այսպես շնորհակալ եմ հաղորդման լավերի համար։ Я сэр, что ты пасаешь? А сам որ մի տեսակ փշակաղվեցի։ Շնորհակալություն, դու չգիտես, ես չես ուզում։ Ցինիկ։ Իսկ հիշում եք, այսպես մի բան ասացություն կար։ Սիրացանները չդարձան տուն։ Այ, հիշտ դասը։ Սեմնասանները, Ինվեստորհել դեպքում։ Լավնի Հակոբ։ Լավ, ես Հակոբ ջան, դու քո տեղում միշտ շատ սիրելի ես եղել անցյալներում Երևանից հիշում եմ։ Հիմա ուրախ եմ, որ էլի մենք կարողացանք այսպես եթերային շփումը, հա, իսկապես։ Բոլորը տաղանդավոր մարդիկ եք, Կարեն ջան, առիթ չեմ ունեցել, բայց գիտեմ, միշտ դիտում եմ։ Վատ տղա չի, գիտես ինքը։ Հա, վատ տղա չի։ Ինքը կարևորը դա է, շորը, շամարտը ամենակարևորը ժողովրդությունը։ Կոկո Շանելն ասե, 1867 թվականին իմ ականջին։ Տղիակում։ Նայել է հիմա։ Տղիակում։ Իդեպ հրաժեշտից առաջ ուզում եմ հաճելի հաճելի օրեն քեզ զարմացնել։ Մենք ուզում ենք, որ որքան հնարավոր է շատ հաճախ այցելես մեր ծրագրին հյուր եւ գունագեղ զգեստներս ցուցադրելու համար։ Այո, խնդրում եմ շատացրու ու բազմացրու գունագեղ զգեստներ։ Շատ բարի։ Ինձ համար, ըստայեմ նաեւ կոլեգաներ, ձեզ համար հաճելի է քո ներկայությունը։ Ահա այսպիսի հաճելի հյուր, հաճելի հաղորդման շրջանակ։ Ես հիշեցի մի ոտանավոր, եւ շնորհավոր ձեր նոր ծառի։ Ոտանավոր Փետրվարի 10-ին։ Ես ապուճուր վախտ քշել եմ կամազ, դրա համար մեր մոտ հիմա լինում է գովաստ։ Ես անզոր եմ։ Որից դուք վերադառնաք, որպեսզի քննարկենք կամ բամբասենք այս հրամանատարի հյուրի մասին, մնացեք մեզ հետ։ Մնացեք։ Ջենտլմեններ, ահա այսպիսի աճելի անակնկալ է ես պատրաստել այսօր ձեզ համար։ Լավն էր։ Ես ասում եմ, ինչեվ չգա չեմ կարող ասել, հիմա ասում եմ, այո, աճելի է շատ։ Վաղուց չէի շփվել։ Ասա որ աճելի է շփվել։ Շատ, ես նրան շատ եմ սիրում։ Նարե Հայկազյանի հետ մեծ պատիվի արել քո կողքնեի նստածրել։ Որ կոնյակ ուրիշ տարբերակ չկա։ Դե խոսեցինք գույների մասին, էլ համեմատեցինք արևածաղկի հետ, դեղցանիկի հետ։ Ես իմիջիայլոս հարկմանություններից էլ էինք խոսում, միացնեմ այս երկու երևույթները, հիշեցի, որ գարչիցը հայերեն մանանեխ է։ Գույնից հիշեցի նորեի։ Ես շատ ուրախ եմ, որ նա գնաց, լքեց մեր տաղավարը ու չլսեց գունային ասոցացումը այս մանանեխացման, որովհետև հակազդեցություն կլիներ հաստատ մեր տաղավարում։ Ամեն դեպքում ինձ ավելի զմայլում եւ հիացնում ու դուր է գալիս արևածաղիկ տարբերակը։ Դու մնա մանանեխիտ, մանանեխ լիմոն, լիմոնիտ հարազատ, դեղցանիկ, դեղցանիկը գոնե օքեյ է, գոնե լավն է։ Լավ, ամեն դեպքում Նարե Հայկազյանի մասին, եթե բամբասելու լինեմ, պետք է ասեմ, որ այս դեպքում ինձ համար ամենակարևորը ոչ թե նրա տաղանդն է, նրա շնորհքն է, բեմում հետաքրքիր արտիստ լինելու փաստն է, կինոյում, թատրոնում, սերիալում, մնջախաղի թատրոնում, դե արվեստների լիքը տեսակներ եմ ասում, հետաքրքիր լինելն է, այլ առհասարակ որպես մարդ յուրահատուկ լինելն է, որովհետև
ունենք տաղանդավոր դերասաններ, նկարիչներ, արվեստագետներ, ստեղծագործողներ, սակայն կյանքում որպես մարդ յուրահատուկ, յուրօրինակ, էքսցենտրիկ, էքսցենտրիկ, ինչու՞ չէ, նաև հաջողվում է լինել շատ քչերին, այդ քչերից մեկը Նարե Հայկազյանն է, ու ես գիտեմ Երևանում ապրող իմ սերնդակիցների ու ավելի երիտասարդ սերունդի մի ահռելի բանակ, որոնք ահավոր ափսոսում են ու անընդհատ այսպես ողբով են դրա մասին գրում ու ասում, որ մեր քաղաքից պակասում է ու պակասել է Նարե Հայկազյան մարդը, որովհետև դա ինչ-որ տեսակ էր ու ձև էր Երևանում։ Այ երբ թվարկում էիր արվեստի ժանրերը, տեսակները, ասեմ, որ մեծ հաճույքով Նարային մեկ անգամ էլ կտեսնեի Մնջախաղում։ Այ դա 100 տարի չեմ տեսել։ Ցավոք սրտի, դրա հետ առնչվել են շատ քչերը։ Դե ի՞նչ է։ Շնորհակալություն Նարեին, վստահ եմ լսում եմ մեզ, շնորհակալություն, որ նա կա առհասարակ, անկախ նրանից մենք շփվում ենք, աշխատում ենք, համագործակցում ենք, թե չէ, բայց այնուամենայնիվ, երբ կա Նարե տեսակը, արդեն լավ է, չէ՞ Հակոբ։ Ընդհանրապես շատ դուր են գալի նորդինար մարդիկ, որպես Նարեն, եւ իրականում ցտե այդ քո ասած արվեստի մասին չի խոսքը, այլ իրամարկային որակի մասին է, որ շատ adekvat, շատ արև կերպարանք իմ համար։ Այսինքն տեսակ մարդու այո, լրիվ համաձայն եմ, որ անգամ եթե վատ տրամադրություն ես հանդիպում ես, ինչ որ բան ասած, եթե ձեռդ կոնյակ կա ու սիգարետ, էլեկտրոնային սիգարետ, դե ի՞նչ, շնորհակալություն կրկին Նարեին, որ ապրում է ու շնորհակալություն, որ այսօր գտել է ժամանակ եկել է մեզ մոտ ու մեզ այսպես լիցքավորեց դրական լիցքերով։ Խոսեցինք սուրճի մասին, մի լուրել տամ ու գնանք քնելու։ Սուրճի օգուտի մասին ֆիքսեցինք, հաճույքով ամեն ինչ։ Կամ սուրճի լուրից հետո չկարա քնել։ Ֆրիվեյ մտնելուց հետո առաջ էլի շարունակելու եմ վերցնել սուրճ, նոր մտնել ֆրիվեյ, շարունակելու եմ խմել, դուք էլ խմեք, որովհետև պարզվեց, որ այդ դերտական անգամ հաստատվել է, որ օգտակար է։ Բայց մի խմեք, ինչպես ես չեմ խմում արդեն 3 տարի շարունակ, գազավորված քաղցր ըմպելիքներ։ Ժողովուրդ ջան, ես 3 տարի արդեն չեմ խմում։ Սոդաները։ Եկեք մի խմեք, այո, ոչ մի տեսակի քաղցր գազավորված, այն որ վրան գրված է, հորը սարև օրգանիկ է, չգիտեմ, 100% անոս, չգիտեմ ինչ է, մի խմեք գունավոր, մանավանդ գազալծված քաղցր ըմպելիքներ։ Ինչու եմ դա ասում, որովհետև լուր ունեմ։ 25-ամյա ավստրալացուն, ավստրալացին, ուրեմն նման ըմպելիքներ չարաշահելու արդյունքում կորցրել է ամբողջ իր ատամները։ Պատկերացնեք 32 ատամն է, չունի հիմա ատամ։ Առհասարակ 25 տարեկան երիտասարդ է ու պրոտեզ է կրում։ Թարգեք քաղցր գազալոծված ըմպելիքները։ Ես թարգել եմ վաղուց։ Ես ասում նորից, ամեն ինչը պետք է չափով անես։ Կարաս մի բաժակեք ու չասեմ այդ խմիչքի անունը, որ չհնչի որպես մի ասա, այդ խմիչքի անունը, որը ես 3 տարի արդեն չեմ օգտագործում, եւ հարակից խմիչքները նույնպես։ Բայց մեկ-մեկ բուրիտով տակով լավ է էլի։ Լավ։ Դու մնացիր էլի քո հին համոզմանը, բայց 100 գրամի սուղ չանցնի։ Չէ, իհարկե։ Օքեյ։ Դե ինչ, մեր ծրագրին հատկացած ժամանակը աննկատ անցավ, սիրելի բարեկամներ, այսպիսի ելևեջներ, վայրեջներ եւ անկումներ թեմաների առումով եղան այսօր մեր եթերում եւ իհարկե այսօր եթերը հիշարժան դարձավ Նարե Հայկազյանի մուտքով ու ելքով մեր պատերից ներս։ Շնորհակալություն, որ այսօր մուտքը ավելի լավ ներքանստե երկը, որտեղ չտեսա ոնց է կան հայտացավ ստեղից։ Տեսա ոնց է կա, այդ դա մոնտաժի էֆեկտն է։ Հետադեսյունը հրաշքներ է գործում կարին։ Դե ինչ, բարեկամներ, գնացեք, քնացեք, քնեցեք եւ քնեք։ Գնանք, քնանանք։ Այո, եթե գրաֆարիանտը արբերակի։ Գնացեք, քնեք ու տեսեք միմիայն պայծառ գունավոր լավ երազներ։ Ձեր ցանկալի գոնե այսօր դեղցանիկային եւ արևածաղկային գույների երազներ։ Եվ ոչ մի կերպ մանանեխային ու լիմոնային։ Բարի գիշեր։ Հաղորդման հովանավորներ Արման Կոնյակ, A2Z Dental, Maya Էլեկտրոնային Սիգարետներ, Garden Flowers, Nayi Restaurant Meat & Deli, Milano Luxury Clothing.